Հունվարի 29-ին Հուսոտում բարեգործական կենտրոնում բարձր տրամադրություն էր։ Ավանդույթ դարձած միջոցառումները, ինչպես միշտ կենտրոնում օրը հիշարժան էին դարձրել։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության զորքերի երկչախումբն ու տնտեսական վարչության մշակույթի բաժինը հերթական անգամ կազմակերպել էին միջոցառում, որն այս անգամ նվիրված էր հայոց բանակի ձևավորման 32-րդ տարեդարձին։ Ոստիկանության զորքերի երգչախումբն իր գեղեցիկ կատարումներով բովանդակալից օր պարգևեց միջոցառման մասնակիցներին։